Բարև ձեզ։ Գրադարանում այսօր զրուցում ենք վարչապետի աշխատակազմի հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոն ՊՈԱԿ-ի ղեկավար Հովհաննես Մովսիսյանի հետ։ Ողջույն Հովհաննես։ Ողջույն Գերա։ Վարչապետը վերջին անգամ Դավոսում խոսեց կեղծ լուրերի մասին։ Որն է հիմքը, ինչու է այդպիսի անհանգստություն, որ կեղծ լուրերը խանգարում են աշխատել։ Այսօր ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում կեղծ լուրերի հետ կապված, ֆեյք նյուզերի հետ կապված խնդիր կա, դրա մասին խոսում են տարբեր երկրների ղեկավարներ, հաճախ սիրում են խոսել նաև Միացյալ Նահանգների ղեկավար Դոնալդ Թրամփը, հա, այս թեմայով իրականում վերջին շրջանում բավականին այս թեման ավելի ակտուալ է դառնում, եւ զուգահեռ ես շատ ուրախ եմ, որ գնալով ավելի ակտուալ է դառնում մարդկանց մեդիա գրագիտությունը բարձրացնելու թեման։ Սա շատ կարևոր է, նաև կարևոր է մեզ համար կառավարության տեսանկյունից, եւ ուզում եմ նաեւ ասել առաջին անգամ, որ կառավարությունը այս ուղությամբ հիմա քայլեր է ձեռնարկում, որպեսզի կարողանանք մարդկանց մեդիա գրագիտությունը բարձրացնել, որովհետեւ մեր կարծիքով դա ամենաճիշտ ձևն է պայքարելու կեղծ լուրերի։ Ինչ քայլեր կոնկրետ ինչ եք ուզում, եթե մեդիա գրագիտության մասին։ Մասնավորապես պետական մակարդակով մարդկանց կրթության վրա է շեշտը դրվելու, պետական մակարդակով բացատրել տարբեր ուղիներով, հա, մի քանի ծրագրեր կան, մշակվում են, այսպես մշակման փուլում են, չեմ ուզում շատ կոնկրետ ասել, բայց առաջիկայում դրա մասին կհայտարարենք։ Օրենսդրական փոփոխություններ, խստացումներ, քրեական պատիժներ, այդպիսի բաներ չեն նախատեսվում հիմնականում։ Չէ, օրենսդրական փոփոխություններ գոնե կառավարության կողմից չեն նախատեսվում։ Ես վերջին շրջանում իհարկե հետևում եմ քննարկումներին, բավականին շատ են քննարկումները նրա հետ կապված, որ պետք է մեզ մոտ ԶԼՄ օրենսդրությունը փոխել։ Ամեն դեպքում ես վստահ եմ, որ սա կառավարությունը չպետք է անի։ Ես շատ եմ լսում հատկապես մեդիաների ՀԿ սեկտորի ներկայացուցիչների կողմից, հա, նման հայտարարություններ։ Իմ մտածումը այն է, որ դաշտի օրենսդրությունը փոխելու նախաձեռնությունը պետք է լինի հենց ԶԼՄ-ների և մեդիա սեկտորի ՀԿ-ներից։ Կեղծ լուրերը պատերազմ են, դու տենց համարում ես։ Որոշակիորեն այո, կարելի ասել։ Իսկ ովքեր են կողմերը այս դեպքում, Հայաստանի դեպքում։ Այսեք, վերջին շրջանում, հա, վերջին ամիսներին քաղաքական փոփոխությունների հետ նաև տեղի ունենում էլիտաների փոփոխություն, եւ արդյունքում նաև, քանի որ մեդիան այսօր զենք է, հա, չորրորդ իշխանությունը, բոլորն են հասկանում, որ դա այն գործիքն է, որով կարող ես ազդել հանրության վրա։ Բայց ասենք կառավարությունը այդ մեդիա պատերազմի կողմերից մեկն է։ Կարելի այդպես ասել, կողմերից մեկն է, որովհետև իշխանությունը միշտ պետք է լինի թիրախում։ Ես կարծում եմ, որ իշխանությունը միշտ պետք է քննադատվի, այլ հարցը կարող ենք քննարկել, հա, քննադատությունը որակյալ է, տեղին է, թե ոչ, դա կարելի է քննարկել որոշ դեպքերում, բայց այն, որ ԶԼՄ-ները ընդհանուր մեդիան պետք է քննադատեն իշխանության եւ ցույց տան բաց թողումները, սա է հենց չորրորդ իշխանության դերը, եւ ես կարծում եմ, որ այսօր երբեմն շատ են սրվում հարաբերությունները մեդիայի եւ պետության, եւ կարծում եմ, մեդիան ու պետությունը պետք է իրար հետ համագործակցեն, այլ ոչ թե թշնամանան։ Ես կարծում եմ, մեդիան պետք է անընդհատ ցույց տա պետության իր սխալները եւ փորձի պետությունը ուղի, եւ նաեւ այս դերն ունի մեր կառույցը։ Իմ գործընկերները իմ դիտարկումներով մեդիադաշտում որոշակի քանակի ներդրումների ակտիվություն կա, երևացող, չերևացող, սև, սպիտակ, ինչպես է դաշտում, համաձայն եք, որ կա, եւ ինչպես է ազդում դաշտի վրա։ Այն, որ ներդրումներ կան, կարծում եմ բոլորն են նկատում, տարբեր ֆակտորներից է, հա, դա երևում։ Իրականում մեզ մոտ խնդիր է եղել, որովհետեւ մեդիան բավականին, այսպես ասած, քիչ է գումար եղել, հա, ներդրումները քիչ են եղել եւ այլն շատ կենտրոնացված է եղել։ Հիմա շատ ծրված է, եւ ինչպես քիչ առաջ ասացի, այդ հետաքրքրությունը, որ կա մեդիա սեկտորի հանդեպ, իմ կարծիքով շատ լավ կարող է ազդել, եթե ճիշտ ուղությամբ գնա, կարող է շատ լավ ազդել մեդիա ոլորտի կայացում։ Բայց ոնց որ այդքան ճիշտ ուղությամբ չի գնում։ Ես հիմա համարում եմ փոփոխությունների շրջան, անկեղծ ասած, ես կարծում եմ, որ հիմա, երբ որ մի փոքր կրքերը ավելի շիկացած են, հա, ընտրությունները նոր են անցել, կառավարությունը դեռ ձևավորվում է, հիմա կառուցվածքային փոփոխություններ են լինելու, նոր խորհրդարան ունենք, եւ սա շատ բնական process է, երբ որ մեծ փոփոխություններ են լինում երկրում, երբ որ երկրում իշխանություն է փոխվել,
պարզ է, որ ամեն ինչի վրա դա ազդում է, դա էլիտաների փոփոխությունն է, դա մեդիա ոլորտի խաղացողների դերերի փոփոխությունն է, եւ սա նորմալ process է, մենք այս փուլը պետք է անցնենք։ Ամեն դեպքում շատ լավ է, որ մենք հիմա անցնենք, եւ ես հուսով եմ, որ առանց մեծ կորուստների եւ ինձ համար որպես լրագրող շատ կարեւոր է, որ լրագրողի կերպարը, լրագրողի մասնագիտությունը չկորցնի իր հարգանքը, ինձ համար սա ամենակարևորն է։ Ինչո՞ւ զբաղ կենտրոնն է, այսինքն ինչ անում ես վիճակում եւ ինչ է փոխվել կենտրոնում ընդհանրապես։ Կենտրոնում փոփոխություններ եղել են, որոշակի կառուցվածքային փոփոխություններ են եղել եւ նաեւ աշխատանքների առումով կենտրոնը մի քիչ ավելի, այսպես ասեմ, ավելի շատ կառույցների հետ է սկսել աշխատել, 40-ից ավելի պետական կառույցների հետ է աշխատում մեր կենտրոնը, այդ թվում նաև Արցախի գերատեսչությունների հետ, կան ծրագրեր, որոնց մասին մինչ այժմ չենք խոսել եւ հիմա մի քանի բաներ ներկայացնեմ։ Առաջինը մենք սկսեցինք քայլեր ձեռնարկել, բացի նրանից, որ աշխատում ենք տարբեր կառույցներից, սկսեցինք քայլեր ձեռնարկել միասնական տեղեկատվական դաշտի ստեղծման ուղղությամբ Հայաստանի եւ Արցախի միասնական տեղեկատվական դաշտ։ Մենք սա հատկապես փորձարկեցինք շանթ 2018 զորավարժություններին, դա տեղի ունեցավ անցած տարի սեպտեմբերին։ Այն ժամանակ ստեղծվեց միասնական տեղեկատվական կենտրոն, որտեղ էին լրագրողները, մամլո խոսնակները, եւ այստեղից էր ինֆորմացիան դուրս գալիս, եւ այստեղից ավելի հեշտ էր հասցնել ինֆորմացիան։ Կենտրոնը բավականին մեծ ուշադրություն է դարձնում տեղեկատվական դաշտի գծով արտաքին կապերին։ Մենք մի պիլոտային ծրագիր անցած տարի իրականացրեցինք Վրաստանի հետ կապված, երբ որ իրենց առաջատար մեդիաների հետ սկսեցինք աշխատել Հայաստանը իրենց տեղեկատվական դաշտում ավելի ներկայանալի դարձնելու ուղղությամբ, իրենց առաջատար մեդիաներով մոտավորապես մեկ շաբաթ տարբեր թեմաներով ռեպորտաժներ էին գնում եւ նաեւ միասնական հարցազրույց եղավ վարչապետի հետ, եւ ազդակները բավականին լավն էին, եւ այս պիլոտային ծրագիրը մենք պատրաստվում ենք այս տարի իրականացնել նաեւ մոտավորապես 5 այլ երկրների հետ։ Մենք մեծ աշխատանքներ ենք տանում կապված կառավարության աշխատանքի թափանցիկության հետ, հա։ Ին վրա բերեմ օրինակը, երբ որ ես լրագրող էի եւ գրում էի ինչ-որ թեմայով, որը վերաբերվում էր կառավարությանը, արձագանք կեն կողմից շատ հազվադեպ էր լինում եւ տպավորություն էր, որ լսող չկա մեզ։ Հիմա մոնիտորինգի իմաստը նաեւ այն է, որ երբ որ մեդիան կամ հասարակությունը, հա, ինչ-որ բանից մտահոգված է կամ ինչ-որ բանի մասին խոսում է, այդ ինֆորմացիան հասցնել համապատասխան կառույցին, որպեսզի կառույցը արձագանքի եւ չստացվի, որ կապը կտրվում է հասարակության եւ պետության, շատ կարեւոր է, եւ նաեւ պետք է այնպես անել, որ կառավարությունը դառնա ավելի թափանցիկ։ Բացի դրանից մենք զբաղվում ենք կառավարության սոցցանցերի էջերով, որը նույնպես այս տրամաբանության մեջ աշխատանքների թափանցիկության, մենք կայքեր հետ կապված առանձին ծրագիր ենք որոշել իրականացնել մեդիա սեկտորի ՀԿ-ների հետ, տարբեր գերատեսչությունների կայքեր տարբեր տեսք ունեն, եւ մենք հիմա ուզում ենք այս ուղղությամբ նաեւ աշխատանքներ տանել, որպեսզի իրանց միասնական տեսքի բերենք եւ նաեւ համապատասխան ինֆորմացիան, որը պետք է լինի այդ կայքերում, աշխատենք այդ ուղղությամբ, որպեսզի նրանք ստանդարտիզացվեն։ Նաեւ վերլուծական ֆունկցիա ունի կենտրոնը, ինչով են զբաղվում ձեր վերլուծաբանները։ Մոտավորապես 7 ամիս է աշխատում ենք մի ծրագրի ուղղությամբ, որի նպատակն է Հայաստանում ստեղծել think tank, հա, ուղեղային կենտրոն, որը կոչվելու է Օրբելի կենտրոն, եւ սրա նպատակը այն է, որպեսզի մենք կարողանանք հայկական վերլուծական միտքը հասցնել դուրս, դա կլինի ամբողջ աշխարհի լսարանը, հա, մեր թիրախը, եւ մենք փորձենք ներկայացնենք մեր ընկալումները, մեր վերլուծական միտքը աշխարհին, եւ բավականին պատկառելի թիմ է հավաքված եւ աշխատում այս think tank-ի ուղղությամբ։ Օրբելի կենտրոնում մոտավորապես 100-ից ավել փորձագետներ են ներգրաված լինելու տարբեր ոլորտի, նեղ ոլորտների մասնագետներ, եւ մենք արդեն որոշել ենք, որ գարնանը պետք է լինի բացումը, և առաջին փուլով կլինի Կայքեջը, որից հետո արդեն զարգացման ծրագիր ունենք առաջիկա 5 տարիների։ Վերջնական նպատակ այն է, որպեսզի այս կենտրոնը անկախանա պետությունից և մենք Հայաստանում ունենանք իսկապես մեծ և հզոր think tank։ Բուակի մասին երբ որ խոսում ենք, կենտրոնի ինքը ասոցիացվում է գործող իշխանության կերպարը սպասարկելու ֆունկցիաների հետ։ Մենք ասում ենք հանրային կապեր, նկատի ունենք այդ բանը, հանրության հետ կապերը ամրապնդելու եւ ավելի հասկանալի դարձնելու մասին։ Իրականում տեսեք, ինչ խնդիր կար նախկինում, հա,
բավականին մեծ աշխատանքներ էին տարվում շատ կարևոր ուղություններով, որոնց մասին չեմ ուզի խոսել, բայց դրանք, այսպես ասած, լավ չեր գովազդվում, հա, ՊՕԱԿ-ը բավականին փակ կառույց է ինքնին, եւ հիմա մենք աշխատում ենք այն ուղությամբ, որպեսզի նաեւ այստեղ իմ գալը եւ հարցազրույց տալ այդ նպատակով, որպեսզի բացվի ՊՕԱԿ-ը եւ ավելի ճանաչելի լինի, որովհետեւ այս կառույցը իշխանությունների քարոշչական կառույցը չէ, հա, այս կառույցի նպատակը լրիվ այլ է, այս կառույցը փորձում է հանրությանը հասկանալի դարձնել, թե ինչ է անում կառավարությունը, եւ նաեւ հասցնել կառավարությանը, թե ինչ է մտածում հանրությունը եւ ինչ խնդիրներ է տեսնում այսօր։ Եվ մենք այս տրամաբանությամբ ենք շարժվում, առաջիկայում փորձելու ենք ավելի բացել կառույցը, հենց այս նախագծերը, որի մասին խոսում եմ, նաև դրանք պետք է նպաստեն, եւ նաեւ առաջիկայում մենք կունենանք մեր կայք էջը, ինչը շատ կարեւոր է նաեւ, եւ այստեղ նույնպես բավականին շատ ինֆորմացիա կլինի ընդհանրապես ՊՕԱԿ-ի եւ գործունեության մասին, որպեսզի այդ միֆերը չլինեն ՊՕԱԿ-ի շուրջ եւ մենք կարողանանք հասկանալի դառնալ նաեւ հանրության համար։ Շնորհակալություն զրույցի համար, Հովանես։ Շնորհակալություն հրավերի համար։